Քնյան, քննադատություններ կան ուղված Նիկոլ Փաշինյանին, որ մեկնեց Թուրքիա և մասնակցեց Էրդողանի ինագուրացիային, ասում են, որ այս պայմաններում դա անընդունելի էր։ Դուք ինչպես եք մեկնաբանում և այցը և քննադատությունները։ Ուրեմն մեկ ամեր ժողովուրդը քննադատելու, եթե չգնար, էլի նորից նույն ձևով քննադատեին, թե ինչու չգնաց, որպեսզի մեր հարաբերությունները, ասենք, մի քիչ կարգավորվեր։ Հիմի գնացել է, էլի դժգոհ են, թե ինչու գնաց, ինչի նստավ երկրորդ շարք, ինչու Հայաստանի անունը չտվեցին։ Այն դեպքում, երբ որ առաջի շարքը նստած են եղել բոլոր նախագաները, երկրորդ շարքում եղել են վարչապետները, Վրաստանի վարչապետն էլ է երկրորդ շարքում եղել, չէ՞, որտեղ որ մեր վարչապետն է նստած եղել։ Այնտեղ նորից Հայաստանի անունը շոշափվել է, չէ՞, որ վարչապետներից ներկա են, ասենք, Հայաստանի վարչապետը, Վրաստանի վարչապետը։ Ու ինչ իրանք ինչ է, մտածում են, որ Հայաստանը Թուրքիայի նման զոր պետությունն է և կարելի է բան խաղեր տալ, հա։ Մենք հիմի մանավան տես վերջերում, որ Նեմեսիսի արձան բացեցինք, մենք էստեղ ուշակոթողը բացեցինք, որը դրա ժամանակը չէր հիմի, երբ որ Թուրքիայի հետ մենք ուզում ենք հարաբերություններ կարգավորենք, այդ հուշարձանը բացեցինք և տեսակ օդը փակվավ, Թուրքիան փակեց, ու նորից լարումներ սկսվավ, հիմի արդյոք պետք է մեզ այդ լարումը մի քիչ թուլացնել, թե չէ։ Դրա համար ասենք վարչապետի այցը նաև այդ նպատակ, քաղաքական նպատակ ուներ, որ նաև այդ լարումը պետք է մեղմացվի։ Մեղմվեց։ Դե հիմի չի երևում, նույն վարկյանին է լինում, այս ընթացքում նոր կերև է, մեղմել է, թե չի մեղմել։ Դրա համար մենք պետք է կարողանանք բոլորի հետ դիվանագիտական լեզվով խոսանք, դիվանագետորեն մտածենք, ոչ թե երկու օքելն ու կայն մենք գոռում ենք, թե հա տեսակ գնաց Թուրքիա, տեսակ փաթաթվեց, տեսակ չի կարելի, չէ՞, ամեն մեկը թող իրա գործով զբաղվի։ Երբ որ մենք, մեր ժողովուրդը ամեն մեկը իր գործով կզբաղվի, այն ժամանակ մենք հաջողությունների կհասնենք։ Եթե բոլորը իրանց գործով չեն զբաղվում, բացի իրանց գործից, մնացած բոլոր գործերով զբաղվում են, դրա համար վիճակը ավելի վատ է լինելու։ Պարոն Մելքոնյան, բայց ասում ենք, քանի որ դիվանագիտական հարաբերություններ չկա, կարող էր օրինակ Արգոս նախարարը գնալ Ռուբինյանը որպես հայ-թուրքական բանակցությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչ, ինքը կարող էր գնալ, բայց ոչ էլ ամենաբարձր մակարդակով։ Այսինքն իրենց ով է, իրենց երկրի նախագահն է, չէ՞, հավերժ։ Ուրեմն իմ կարծիքով ճիշտը Փաշինյանի գնալն էր, որտեղ ես նորից եմ կրկնում, բաներ կա, որ պետք է հարթվի, հարցեր կան մեր երկրների, մենք հարևան երկրներ ենք, մենք չենք կարող այս երկիրը անենք, տեղափոխենք Ալտայսկի կրա, եթանք են տեղավրենք, Հայաստանը մնալու է իր տեղ, Թուրքիան էլ մնում է իր տեղ, մենք պետք է կարողանանք աշխարհին ապացուցենք, որ մենք անկախ երկիր ենք և դեմոկրատական երկիր ենք, որպեսզի կարողանանք մեր երկրի խնդիրները լուծենք։ Օրինակ այդ դեմոկրատական երկրում, պարոն Մելքոնյան, կարմիր բերետավորը ապտակում է քաղաքացուն և գցում ասֆալտին, քրեականի պետը ծեծում է 16-ամյա երեխային, սա… Ուրեմն նմանատիպ բոլոր երկրներում էլ կա, երբ որ մենք տենում ենք Ֆրանսիայում իր ձևի երդերների տեղ ունենում և ինչքան մարդու են ծեծում, ինչքան մարդու են սպանում, տարբեր երկրներում, որ ցույց են տալիս նմանատիպ բաներ, բոլոր տեղերում էլ կա այդ դեմոկրատական երկրներում։ Աշակերտը դուրս է գալիս, կրակում է 14 հատ երեխայ է սպանում 8 հազատում, հետ այդ երկրները դեմոկրատական երկիր չէ։ Բայց նա հանցագործն է անում, իսկ այստեղ այնտեղ հանցագործն է կրակում։ Բայց ինքը հանցագործ չի ծնվել, այդ մարդ է, չէ՞, վերջապես, երեխայ, աշակերտը մարդ, երեխ աշակերտ է սպանում, ինչ պետք է անեն այդ երկրի իրավապահ մարմինները, կամ ասենք մնացած երկրներում, ինչ է բանը, ոստիկանը ծեծել է անչափասին, իհարկե շատ վատ արել, որ արել է բանը, եթե վերցնում ենք ընդհանուր բանով, հա, երկրում ամեն ինչ էլ կարա լինի, մարդասպանություն էլ կլինի, ամեն ինչ էլ կլինի, դա նշանակում է այդ կառավարությունները բան են, անզոր են, կամ ասենք
հանցագործ են, որ այդպես բան են անում։ Ամեն տեղ էլ հանցագործություն կա, ամեն տեղ էլ այնպես չի որ։ Օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստան ժողովրդավարությանը սպառնացող վտանգները արտաքին են, դա ու նկատի ունի Ռուսաստանին, Թուրքիային, Ադրբեջանին։ Մենք նախ առաջ հերթին միջև մի բարեկամ երկիր չունենք, ձևական բարեկամ երկիր ունենք, որ բոլորից էլ մենք պետք է զգուշանանք։ Ռուսաստանից։ Դե բարեկամներից, այո, Ռուսաստանից էլ պետք է զգուշանանք։ Թուրքիան մեր արևանն է, Ադրբեջանը մեր արևանն է, որի որ պատերազմի մեջ ենք եղել, նոր դուրս ենք եկել այդ պատերազմից, այլ պատերազմը շարունակվում է դրանից հետո։ Ռուսաստանն էլ մեր դաշնակիցն է, որը նաև դաշնակից չի։ Ադրբեջանի դաշնակիցն է, ավելի շատ, քան Հայաստանի դաշնակիցն է։ Ռուսաստանը ուզում է մեր հաշվին լավությունը, մեր երկրի հաշվին լավություններ անի ուրիշ պետություններին, բայց իր ձեռը մնա Հայաստանի գլխին։ Օրինակ ինչ է ուզում Սյունիքում հյուպատոսարան բացել, ես ավտոճանապարհների ապաշրջափակման ֆոնին, Զանգեզուրի միջանցքի շուրջ Ալիևի այդ պնդումների ֆոնին, ինչ է ուզում դա։ Վերջին հանդիպման ժամանակ մենք հականատես եղանք, որ Ալիևը ասեց, որ այդ Զանգեզուրի հետ կապված Պուտինն էլ համաձայն, Ռուսաստանն էլ համաձայն, Ռուսաստանը չարձագանք էր, չէ՞։ Այսինքն փոխեց բանը, խոսակցությունը փոխեց, մենք արդեն հասկացանք, մեր ժողովուրդը հասկացավ, չէ՞, որ արդեն համագործակցված են իրանք գործում։ Եվ մեզ ինչ ա մնում, մեզ պետք է կարողանանք ճիշտ հասկանանք իրադրությունը և կողմնորոշվենք, մեր թե որ երկրին ա մեզ բարեկամ, ու մենք պետք է բարեկամներ փնտրենք, թե Եվրոպայում, թե Ասիայում, բոլոր տեղեր մենք պետք է բարեկամ պետություններ փնտրենք և բարեկամություն անենք։ Միչև մենք ես վերջերս մեր բարեկամը եղել ա մենակ Ռուսաստանը, մենք ուրիշ տեղ ման չենք եկել մեզի բարեկամ պետություն, ոչ ոքի հետ չենք շփվել, որովհետև մեր ամեն ինչը դրել ենք Ռուսաստանի տակ, նույնիսկ մեր երկրի ղեկավարումն ա եղել Ռուսաստանի ձեռը։ Երբ որ ես վերջին ժամանակներս արդեն մենք ինքնուրույն կարողանում ենք հանդիպումներ ունենանք եվրոպական երկրների հետ, Մարիա Զախարովանները խանդագին են տանում այդ ամենիչը, ու ասում են, առանց մեր իմացությամբ դու ինչու եք հանդիպում այդ երկրի ղեկավարության հետ։ Այսինքն իրանք չեն ընդունում, որ Հայաստանը կարող է ինքնուրույն իր ճակատագիրը կերտի, ու չեն ցանկանա, չեն թողնելու, ամեն ինչ կանեն, որ խանգարի։ Պարոն Մելքոնյան, Հայաստանը Ուկրաինայի հետ պատերազմում Ռուսաստանի դաշնակիցը չէ, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, սա արդյոք էլ ավելի չի լարելու հայ-ռուսական այդքան էլ այդ վատ հարաբերությունները։ Բայց ինչ ա մնացել Ռուսաստանի հետ հարաբերությունները լարելու կամ չլարելու։ Ռուսաստանը ամեն ինչ արել ա մեր գլխին, էլ ինչ պետք է անի, որ լարի։ Ու ծրագրեր ունի շատ Հայաստանի հետ կառնված, ինքը Հայաստան ոչնչացնելու ծրագրեր ունի ինքը, որը մենք հələ չենք հասկանում։ Ձեր ասած այդ բանը, որ ասում ես, ղափանում կոնսուլստվային բացում, եթե այնտեղ ռուս ապրող չկա, երկու ռուս էլ չի ապրում այնտեղ, բացում են այնտեղ ինչի համար։ Մենք հասկանում ենք, չէ՞, իրաստնապատակներն ինչ են, գնում են թող բանը Գյումրիում բացեին, այնտեղ էլի ռուսական զորք կա, ռուսներ կան։ Կա այնտեղ, բացված է։ Հա, ասեմ ճիշտ է, կա։ Ինչ նպատակով են բացում Սյունիքը։ Դե իրաց պետք է հարցնենք, ձեր նպատակն ինչ է։ Մենք ուղղակի հասկանում ենք նպատակը, մոտավորապես, որ ամրանան Զանգեզուրում իրանք, իրանց բոլոր ծառայությունները, հետախուզական ծառայությունները բան նաև տեղակայեն այնտեղ Զանգեզուրում։ Զանգեզուրը իրանք ահագին զորք ունեն, Զանգեզուրում սահմաններն են իրանք պահում, այսինքն իրանց նպատակը Զանգեզուրն է, որ ինքը Զանգեզուրը Թուրքիայի և Ադրբեջանի միջանցք
տալը չի ստացվում, մի ճանապարհներն է, որ ճանապարհներ պետք է դան եւ ճանապարհների եսկողությունը իրանք ցանկանում են վերցնել իրանք ցեր։ Այս ամբողջ խնդիրը։ Սյունիքը փոկելու խնդիր ունի Ռուսաստանը։ Իհարկե ունի։ Ռուսաստանը Սյունիքը ցանկությունը իր Լավրովի պլանի մեջ է մտել Լավրովի պլանի մեջ, որ Սյունիքը պետք է Ադրբեջանի եւ Նախճվանին միացնի իրար Սյունիքով եւ 10 Սյունիքը դրանց եւ իրեն դառնան հսկող այդ հատվածի վրա։ Պան Մելքոնյան, Հայաստանի արտգործնախարարությունը հերիք չի, որ համաձայնություն է տվել այդ հյուպատոսարանը բացելուն, մի հատ էլ արագացված ռեժիմով են բացելու, մեկ տարվա փոխարեն մեկ ամսում են բացելու, այս ձեր մատնանշած մտահոգությունները արտաքին քաղաքական գերատեսչությունում չգիտեին, ինչու հետևություններ չեն արել։ Չեմ կարող ասեմ։ Ես իմ ասեցի, իմ մտածածը ասեցի, ինչ եմ ես ենթադրում։ Պան Մելքոնյանը, ռազմական էսկալացիայի վերսկսման վտանգ կա, որովհետև անընդհատ հաղորդագրություններ են տարածվում, Ադրբեջանը կեղծ տեղեկություններ է ՊՆ-ի մակարդակով տարածում, որ կրակոցներ կան իբր հայկական եւ արցախյան դիրքերի կողմից ադրբեջանական դիրքերի ուղությամբ, եւ դրան այդ հաղորդագրություններին հաջորդում է իրենց կրակոցները, մեր ՊՆ-ը հայտում, սրանով ինչ են ուզում անել։ Ես ասացի, իրանք ող են նախապատրաստում, ասենք կրակելու համար, արցակում լայնամասշտաբ արցակում ես չեմ տեսնում, որովհետեւ արդեն իրանք այդ Քիշինևում էլ նույնիսկ նորից հանդիպման ժամանակ Բրյուսելում իրանք ինքը չի հետա դրան, որովհետև իրան ստիպում են, որպեսզի ինքը գնա խաղաղության։ Եվրոպական երկրները, Ամերիկան հիմնականում, այս ամսի 12-ին արտգործնախարարները Ամերիկայում նորից հանդիպելու են, եւ լայնածավալ հարցակման մասին ես կարամ ասեմ, որ չի լինի։ Պան Մելքոնյան, դեզեք ասում եք Ռուսաստանը մեր դաշնակիցն է, բայց միայն թղթերով, բա արևմտքի աջակցությունն ուրա կա, տեսանելի է դա։ Բայց մենք արևմտքի որևիցե մի երկրի հետ կապ ունենք, պայմանագրեր ունենք, դաշնակից ենք իրանց հետ, ու իրանց վրա էլ մունատ ենք գալիս, ասում ենք, բան չի չեն անում, մի քիչ առաջ որ այն դժգովության մասին խոսում էի, բան չի չենք անում, ինչի չեն անում, ինչի մեզի երաշխավոր չեն կանգնում, չէ՞։ Հիմի մեր դժգոհությունը բոլորի դեմն է, դրա համար մենք մեր քայլերը պետք է մենք անենք, արդեն մենք քայլեր ենք անում, արևմուտքը տեսնում է, չէ՞, մեր քայլերը, որ մենք անում ենք, որ մենք էլ հասկանում ենք, չէ՞, մեր ժողովուրդը հասկանում է, որ Ռուսաստանը արդեն ցերը լվացել է Հայաստանից, Ռուսաստան իր խնդիրներ ունի Ուկրաինայում, բայց նաև Ռուսաստանը չի ուզում, ասենք, բանից, Կովկասից, Հարավային Կովկասից դուրս գա, դրա համար ինքը իր ամենամոտիկ հարազատ դաշնակից պետությունները դա Թուրքիան ու Ադրբեջանն են, մենք իրան դաշնակից ենք թղթի վրա։ Հա, բայց մենք ժողովրդավարության ուղին ենք ընտրել, արևմուտքը չպետք է մեզ աջակցի որպես ժողովրդավարության ուղին ընտրած պետության։ Ահա, դրա համար ինքը այս ամեն ինչը կազմակերպում է մեր համար, արևմուտքն է, չէ՞, որ ասենք հիմի աշխատում է այդ խաղաղության վրա, որպես է խաղաղություն դինի, արևմուտքը դրա համար աշխատում է։ Ինչ են գրված պարոն Մելքոնյան այդ նախագծում։ Ինչ է նախագծում, ինչ է գրված խաղաղության պայմանագրի, որպեսի չարցակվեն երկու պետություն իրար վրա, չարցակվեն, ցանկություն չունենան էսկալացիայի ենթարկեն արևանը արևանին, այս է հիմնականում խաղաղությունից է բաղկացած այդ նախագիծը։ Չեմ կարող ասեմ, այն որ իրանք վեր միջև տարի վերջ ինչ-որ մի բան տեղի կունենա, այդ հաստատ է։ Հաստատ խտի ստորագրում։ Դա իրանց այդ ել բանը, իրանց այս միջնորդությունից բանից արդեն զգացվում է, որ իրանք են շագրված շուտ ավարտվես ամեն ինչը։ Պարոն Մելքոնյան, եւ վերջում տեսեք, պետք է հզորացվի բանակը, ամրապնդվի, հա, եւ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ 2018-ին ասում էր, որ
հավելյալ 5 միլիոն դոլար է ներարկվելու բանակի մեջ առաջիկա 5 տարիների ընթացքում, եւ այդ գումարը պետք է լինի նախկին թալանչիների գողացված գողոնը հետ վերել, վերած փողերը պետք։ Հիմա արդեն այս դեկտեմբերին այդ 5 տարին լրանում է մի քանի ամսուց։ Մենք ինչ կանը ներարկեցինք բանակում այդ փողերից։ Ուրեմն նախ դա այն չի, որ այդ հետ վերած գումարները բանակը այդ 5 միլիոնով բանակը կարա ինչ։ Չէ, հավելյալ ասում եմ։ Հավելյալ 5 միլիոն է, արդեն իմի մեր բյուջեն դարել է արդեն միլիարդից ավել բանակի բյուջե։ Երբեք այդքան մենք բյուջե չենք ունեցել։ Հիմի այդ 5 միլիոնը կամ 10 միլիոնը, որի հետ է գալիս, դա գալիս է էլի պետությանը։ Հիմի թե դա որտեղ կծավսվի, ինչ կծավսվի, դա արդեն իրաց խնդիրն է։ Իսկ այն, որ բանակի բյուջեն բարձրացվել է 3-4 անգամ, դա արդեն փաստ է, որ հիմի մենք մեր աչքով տեսնում ենք։ Ու նաև բանակում շատ բաներ կա, որ փոխված են ու փոխվելու են, դա էլ ենք մենք տեսնում։ Բայց օրինակ թալանի վերադարձ ծավալները ձեզ բավարարում են։ Ես ճիշտ ասած, ոնց որ դուք եք տեղեկություն ստանում մամուլից, ես էլ եմ ստանում, որ ասենք բանանը։ Հա, հենց այդ տվյալները ձեզ բավարարում են։ Ես տվյալները չգիտեմ, թե ինչքան է հետ եկել, ինչքան է չեկել, որ ասեմ հա կամ ոչ։ Օրինակ այն հայտնի խոշոր ցկները, ինչպես կարողացան փախնել եւ 5 տարի արդեն Հայաստանի արտադրության առաջ չեն կանգնում։ Իրենք չփախան, իրենց փախցրեցին։ Իրենց փախցրեցին։ Մարդիկ կան պաշտոնյաներ կային, որոնք պետք է այդ գործողությունները կատարեին, իրանք դրանց փախցրեցին ուղղակի այդ ժամանակ։ Ով։ Դե, ովքեր որ իշխանության էին, եւ զբաղվում էին դրանով։ Բայց ինչու՞ հիմա օրինակ մեր Ռուսաստանից չեն կարողանում հետ բերել իրենց։ Ռուսաստանը չի տալիս։ Մեր բարեկամ երկիրը, որ մեր այդ դաշնակիցը, որը նաև այդ համագործակցության բանով, պետք է այդ մարդկանց հետ տա, չի տալիս։ Նաև Միրան Պողոսյանին պահել են հանուն, ինչի, իրենց համար ինչ կարևորություն ունի, որ չեն տալիս։ Դրանք ցույց են տալիս, որ ինչ ուզենանք ենք անենք։ Այս խնդիրն է։ Իսկ եթե մերոնք ում որ պահանջեին նրանք հետ վերադարձնեին դրանց, արդեն մենք այն վաղ կասենք, որ մենք իսկական դաշնակիցներ ենք, դες մեր դաշնակիցները ոնց են վերաբերվում մեր արձագանքին։ Բայց ձեզ են մեղադրում, իշխանություններին են մեղադրում հայ-ռուսական հարաբերությունները վատթարացնելու համար 2018-ից սկսած։ Հայ-ռուսական հարաբերությունները 18 թվականին ավելի լավ են եղել 18-19 թվականին, քաստե ասենք դրանից առաջ։ Մենք ամեն ինչով իրանք մանը ռուսների հետ ամեն ինչ եղել է մեր կողմից ազնիվ։ Մենք ազնիվ ենք եղել իրանց նկատմամբ, մենք հավատացել ենք իրանց։ Բայց 20 թվականի պատերազմը, որ իրենց հրարմամբ սկսվավ, արդեն մենք բոլորս տեսանք, որ արդեն մենք սխալվել ենք։ Հիմի պետք է այդ սխալը շտկենք, այդքան ճավատանք, այդքան չնվիրվենք որևիցե մեկին։ Մենք մեր երկրի շահով պետք է զբաղվենք։ Մեր պետական շահով պետք է զբաղվենք։ Ինչ կապ ունի, թե Ռուսաստանը կմտածի մենք ում հետ ենք հանդիպում, ում հետ պետք է բարեկամական հարաբերություններ ստեղծենք։ Մենք պետք է իրանց հարցնենք, առաջ հարցրել են, թե ում հետ կարանք բարև տանք, ում հետ կարանք վերջ հարաբերություն ստեղծենք։ Բայց հիմի որ չկա այդ, արդեն մենք հասկացանք նաև մեր պետական շահը պետք է առաջնային լինի։ Մինչև այդ մեր պետական շահը ցածր է, առաջնային եղել է անձնական շահը։ Ուրիշի շահի մասին էլ ենք մենք մտածել ենք, որ այս բանը, որ ռուսները ինչ կմտածեն մեր մասին։ Ու մեր անթողած մեր շահը ռուսական շահն ենք մենք բարձրացրել։ Պարոն Մելքոնյան, իսկ ինչպես Ռուսաստանը հրահարեց 2020-ին պատերազմը։ Էդի Լավրովին հարցրեք, Լավրովը ավելի չէք կգ ասի։ Իրենք ստիպեցին Ադրբեջանին հարցակվել Հայաստանի վրա։ Չստիպեցին, թույլ տվեցին։ Ստիպել չի եղել, թույլ տվել։ Առաջի անգամ 16 թվականին Քարուրիային թույլ տվեցին, ասին մի հատ փորձեք։
Mi-a porțeții, nu e ca în arraci, vaile, vaile, tramar, tatareț, reț, aseț, anghis, spasec, tocant, tere, sturagre. O gânațin, tere, etvate, sturagre, veț, ce vor să-și sarcean, inkna asum, ce ira asum, sturim asum, ori, cazani, amazaina, vire, gânațele, inkuri, când chei nu nis, iote, șerjane, taing, irink, ce amazaine veți. Ինչի՞ չամազային վեցին, թող ասի, ինչու՞ չամազային, եվս ինչ էին ուզում, ես ինչքան հիշում եմ ժամանակ, ասում էր 12 կետել են ավելացրել այդ պայմանագրի, դրա համար մերոնք չեն համազայնվել ու այդպես էլ Ադրբեջանը չի ցանկացել որ բան անի, ստորագրի. Օրինակ հարց տալիս են Հայաստանի պաշտոնյաները, ռուս պաշտոնյաներին, օրինակ հենց նույնիսկ Վլադիմիր Պուտինին, ինչու թույլ տվեց Ադրբեջանին հարձակվել Հայաստանի վրա, ուղիղ այս հարցը քննարկվում է դեմ առ դեմ։ Չգիտեմ, չեմ կարող ասել։